Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը այսօր հայտարարեց, չենք կարող մոռանալ Ղարաբաղում ապրիլին կորսված 800 հեկտարի մասին։ Լրագրողների հետ ճեպազրույցի ընթացքում անդրադառնալով խորհրդարանում հանրապետական խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանի հայտնի խոսքերին. Թաքցնելու բան չկա, եղել է զորքերի որոշակի տեղաշարժ, որը որ այսօր գտնվում է պաշտպանության բանակի ողջ անձնակազմի տվյալ հատվածներում գտնվող ստորաբաժանների վերահսկողության ներքո. Այդ տարածքները ամրագրված են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարածքներում և կարծում եմ, որ բանակցային գործընթացում համապատասխան ընթաց կտրվի, որը որ կվերաբերվի նաև այդ տարածքներին։ Ինչպես մենք չենք մոռանում մեր բոլոր պատմական տարածքները, այնպես էլ այդ տարածքները իհարկե չենք կարող մոռանալ, դրա համար էլ մենք ստեղծել ենք այնպիսի դիրքային պաշտպանություն, որ վերահսկողությունը ազդեցության առումով, նախաձեռնողության առումով, քրակային խոցման առումով պաշտպանության բանակի անձնակազմի ձեռքին է։ Մինչդեռ անցած ուրբաթ ազգային ժողովում լրագրողների հետ հանդիպմանը իշխող հանրապետական խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանը խորհուրդ տվեց չծանրանալ կորսված տարածքների խնդրի վրա, ռազմավարական նշանակություն չունեցող, չմշակվող ամայի տարածք կոչելով հողերը, որոնց պաշտպանության համար հայկական կողմը ապրիլի սկզբին շուրջ 100 զոհ տվեց։ Դա 1-2 օրվա խնդիր էր այդ ամենի հետ վերադարձնելը, բայց դրա արդյունքները և դրա հետևանքները կարող էր շատ ծանր լինել և հարկավոր է ավելի խորամիտ լինել և այդ հետևանքների մասին մտածել, ոչ թե այն հողը, որ ընդհանրապես որևէ ռազմավարական նշանակություն չունեցող և չմշակվող և ամայի տարածքներ, որի մասին ընդհանուր առմամբ մենք երկար ենք խոսել և դեռ պետք է շարունակենք խոսել, իսկ մի որ պետք չծանրանալ այդ խնդրի վրա, հիմա մենք լրիվ այլ փուլում ենք։ Այն որ քառորդյա պատերազմի հետևանքով հայկական կողմը Ադրբեջանին զիջել է 800 հեկտար տարածություն, բարձրաձայնեց նախագահ Սերժ Սարգսյանը անցած շաբաթ Վիեննայից վերադառնալու ճանապարհին, որ հայկական ուժերը, որոնք որպես անվտանգության գոտի ունեին 800,000 հեկտար, կորցրել են 800-ի չափ հեկտար, դա 1,000-երորդն էլ չկա, ռազմավարական առումով կամ մարտավարական առումով այդ տարածքները որևէ նշանակություն չունեն։ Ազատության կիրակնորյա վերլուծական հրայր Թամրազյանի հետ հաղորդման ժամանակ 3 կորսված տարածքների հարցին անդրադարձավ նաև Լեռնային Ղարաբաղի վարչապետ Արա Հարությունյանը, կոչ անելով ավելի ստույգ հաշվարկներ իրականացնել այդ տարածքների չափը որոշելու համար։ Չեմ գտնում, որ 800 հեկտարը կամ 80 հեկտարը կամ 1200 հեկտարը շատ մեծ նշանակություն ունեն կամ նշանակություն չունեն։ Այսօր ավելի շատ հոգեբանականի, ինչպես ենք մենք գնահատում արդյունքները։ Կոնկրետ ես գնահատում եմ արդյունքները, որ մեր պաշտպանության բանակը կարողացել է կարճ ժամանակահատվածում ուշքի գալ, որտեղ ցանկացած առումով հարձակվող ունի առավելություն, քանի որ հարձակողն է թելադրում, մեր բանակը կարողացավ շատ կարճ ժամկետում, ընդամենը կորցնելով 18-ից 20 դիրք, հետո մի օրվա մեջ ժամերի ընթացքում ուշքի գալ, ոչ միայն ուշքի գալ, կենտրոնանալ և կամաց-կամաց սկսել հետ գրավել, հետ վերցնել կորցրած դիրքերի մի մասը։